Ցավոք սրտի ասեմ հետեւյալը, որ դա եղել է մոտ 5 տարի առաջ եւ այնտեղ դեռևս Արցախը ամբողջությամբ հանձնված չի։ Հիմա որ լսում եմ հետին հայացքով եւ ասում եմ, որ եթե սա մնա, Արցախը ամբողջությամբ կտա, այսինքն էլի ինձ բռնացնում եմ այն հանգամանքի վրա, որ ինչ գուշակություն անում եմ, կատարվում է, եւ պիտի աշխատեմ սրանից հետո տենց գուշակություններ կամ վերլուծություններ կամ, հա, ապագայի կանխատեսումներ չանել, որտեւ փաստորեն հիմա հետին հայացքով որ նայում ես, այն ինչ որ ասել ես, այսօր արդեն կատարված փաստի առաջ են կանգնած, եւ ընդամենը երեկ Ազգային ժողովում նորից տեսանք, թե ինչ վիճակում հայտնվեց երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ու սա դեռ շարունակվում է, դա է մեծագույն ողբերգությունը, թե չէ մնացածը ինչ որ ասել եմ, ցավոք սրտի, ես այնտեղ իհարկե ասում եմ, որ որոշ ընկերներիս նկատմամբ ես շատ սուր բաներ եմ ասել ժամանակին, որպեսզի այդ մարդիկ սթափվեն, հասկանան, որ այդ մարդու հետ ցանկացած համագործակցությունը դա կործանարար է։ Այդ առումով բնականաբար այդ ընկերներիս նկատմամբ իմ վերաբերմունքը միշտ նույնն է եղել, ես այդ մարդկանց դեմ անձամբ որևէ բան չունեմ, բացառությամբ Նիկոլ Փաշինյանի, բայց նորից եմ կրկնում, ես այնտեղ էլ ասում, ես չգիտեի, որ այդ միտքը այնտեղ արտաբերել եմ, որ ես ընկերներիս նկատմամբ սուր արտահայտություններ եմ անում, սուր քննադատության եմ ենթարկում, որ իրանց ուշադրությունը ավելի սրեմ, որ իրանք կարողանան հասկանալ, թե ում հետ գործ ունեն, եւ ուղղակի այդ մարդու հետ դադարեն որևէ առնչություն ունենալուց։